Բարձրացնա փակեցի ուննա ավետ բարսերան։ Ամեն դեպքում դեռ շատ ցավալի լավ է։ Եվ մենք խաղում ենք Ուշակիր եւ Սեխմիր երաժշտական։ Ուշակիր ու Սեխմիր։ Այո։ Լավ։ Նախ շնորհակալություն ես հնարավորություն ձեռնելու համար, որովհետև ես միշտ ուզել եմ խաղալ ու երբևէ իմոք ինձ չեն թույլ տվել։ Որ նոտան եք ուզում։ Առաջին։ Առաջին։ Ես սեղմեցի։ Իմ հպարտությունն է այս երգը Սիրուշոյի հետ գրած 2011 թվական, ուրեմն Գրիգորի Լեպսերիձե, Սուդվա Զիմա։ Այո, իրավացի եք շատ։ Ինձ ավելի շատ է դուր գալիս կամերի իմը, ոչ է։ Ես ընտրում եմ ոչ Ավետ Բարսեղյանին, եվ ուզում եմ երրորդ նոտան, Անի ջան, եթե կարելի ասեմ։ Ավետ Բարսեղյան երրորդ։ Չափսոս, բայց… Առաջին այս ինձ… Իմ այս ժամանակահատվածի ամենասիրելի երգերից մեկն է, անցյալ տարվա օգոստոսյան դեպքերին անդրադարձ էր, երբ երազումս տեսա մի դեպք, երբ զինվորի ծնողը նայում է ինձ ու շատ քննադատաբար ասում է, դու տիկինը գեղեցիկ երգեր եք գրում, իսկ իմ տղային չանդրադարձակ։ Այդ դեպքից արթնանալով գրում եմ խոսքերը ու հանձնում եմ տիկինիտային, որ այսպիսի բան է երազումս եկել ու այսպես է ստացվել, 5 րոպեում գրվում է երաժշտությունը, ծնվում է Բալադ զինվորին երգը։ Այո, ճիշտ եք, Բալադ զինվորին երգը Ավետ Վարսեղյան։ Ոչ եմ ասում, զինքս ինձ ու… Այո, երրորդ… Շատ լավ, երրորդը ոչ Ավետ Բարսեղյան։ Ոչ ոքի չի գնում, մենք մի միած զիջելով չստացվեց բաստերը։ Լսենք երգը։ Լսենք երգը։ Սիրունիկ նախշում կաքավիկ։ Ես ես երկու երգերը միշտ լորիկն ու կաքավիկը ծտանումները հա միշտ խառնում եմ, լավ է, որ չէ։ Կաքավիկը, այո, Կոմիտասյան կաքավիկը, այո։ Ինչ եք ընտրում։ Ընտրում եմ Ավետ Բարսեղյան։ Վերջին մնացածը, չէ՞, Անի ջան։ Այ, իմ ամենասիրելի երգն է, որ եթե ես 95 տարեկանում ինձ ասեն վերջ դու տիեզերք ես թրչում, մի երգ պետք է հետդ վերցնես, ես կվերցնեմ իմ հեղինակած համ երաժշտության համ խոսքերով ու Անդրեի ցնդելու լավ կատարմամբ իմ սերը քեզ երգը։ Իմ սերը քեզ։ Այո, Անդրե, իմ սերը քեզ կավարներ։ Այո։ Կարևոր Ավետ Բարսեղյանն է,
Այո։ Միավորիձ է գնա։ Այո։ Ուրեմն Սարդնովա, քանի որ Անի որ ճիշտ է, ջանի։ Յանի ուրմանի։ Եվ այսպիսով ով հաղթեց։ Հաղթեց ընկերությունը, այսպես։ Գեցեք, ալիջե։ Շնորհակալություն խաղի համար, ես իսկապես շատ ուրախ եմ, որ ինձ էլ վերջապես հնարավորությունը ձեռնեցիք խաղալ այս խաղը, շատ հաճելի ենթաբաժիններ։ Գոյություն ունի մի հատ դաշտ, ոնց որ ասացիր Լևոն ջան, այդ Նաբրոսկա տարբերակով, հենց այդտեղ ամենալավն եմ ինձ զգում։ Վերջերս Գոյ թատրոնում երկու անգամ տեղի ունեցավ «Իմ լռություն» խորագիրը գրող երեկո, որտեղ ես կարդում էի այն բանաստեղծությունները հայերեն ու ռուսերեն, որոնք բացարձակ կոմերցիոն չեն, բացարձակ չի արվել էստրադային դաշտի համար կամ ճանաչելիության կամ փողի համար չի արվել ոչ մի բան։ Ու ըստ այդմ այդ անկյունը դարձավ ինձ համար ամենասիրելի, իմ հոգու լոֆտն էլ է դարձավ վերջերս։ Դա էր սեփական հոգու, սեփական մտքի ճզմվածությունից առաջացած ու առաջացած տողերն են, այս ինձ ասեմ։ Ընկերներից մեկը, երբ ուզում է ասենք ասի ինչ-որ մի հատ մարդ, ասեց մի անիմաստ նախադասություն, իմաստ չպարունակող, բառերի շարք, ասում է «Որո ջոջոջ»։ Որո ջոջոջ։ Ճիշտ է, նայ բառիչ կա։ Ինքնին վերաբար է, այ ինչ բառեր կան։ Որո ջոջոջ։ Ես հիմա կոնկրետ ցանկը չեմ կարող առաջարկել, բայց մի օր տպագիր ձեզ կտամ այդ բառարանը, որովհետև այս «Որո ջոջոջ» բառը շարքի պես ավելի լավ կամ բառեր, որոնք այդ ռոպեկո պատկերացումը տալիս են, լինգվո կոնստրուկցիան ընդհանրապես ինձ համար, Լևոն ջան, շատ հետաքրքիր գործառույթ է բառամթերքի հետ աշխատելը։ Այդ ռոպե էմոցիայի տակ դու ավելի ճիշտ կարող ես երկու իրար առաջին հայացքից չկպնող եռակցել այդ երկու բառը ու ավելի ճիշտ արտահայտվել, քան երկար բարակ դրա հայեցի տարբերակը կամ գրանցված տարբերակը անել։ Հեռուստաց տեսություն բոլորին ու գնալ Քրիստոնյա դիմելաձև, օրինակ, երբ որ նստած եմ, այդ տղայի անունը կամ աղջկա անունը մատուցողի ոչ գինեմ, որ Քրիստոնյա գորը, ու մի միշտ մտածում եմ, Աստված չարասե, եթե այս մարդը բուդայականության կամ իսլամի հետևորդ լինի, հայտնի են այդ բառերը իմ շրջապատում հատկապես, երբ որ այնքան հուզմունքդ, էմոցիադ այնքան ես ուզում կենտրոնացնես, որ լիովին այլ բառ ես տալի, այդ բառն էլ ձեր թույլ տվությամբ, որը ջոջոջը վերցնեմ, որովհետև ինքը շատ յոմկի ճիշտ բառ է, շատ բացատրող ամեն ինչ, որը ջոջոջը։ Տարբեր TV-ներով հեռուստատես հեռուստալի ինտերնալից մեկում ասեց, չի գիտեմ ուր կբերի։ Ուր կբերի ինձ։ Բերեց Հանրային, նորից վերադարձակ ակադեմիան, որտեղ եք ողջալի դուրս գալ եւ աշխարհը տեսնել։ Ակադեմիայից հետո միշտ դպրոցից հետո պետք է ինստիտուտը ու այդ ուրիշ տեղ, ավելի անհարմար տեղ ընգնես ու այն մարդիկ, ովքեր միշտ բարուրել են քեզ ինչ-որ մի տարածքում, միշտ դրա այդ կոմֆորտի զոնայից, տարածքից դուրս գաս ու հասկանաս ինչ կա։ Ես համ դժբախտաբար, համ փառք Աստծո, որ բարեբախտաբար եղել եմ 3 մեծ հեռուստաընկերություններում, աշխատել եմ ու գիտեմ ամեն մեկի գույնը, շունչը, չափը, ձևը ինչպես է, բայց պետք է հուրախություն ինձ ասեմ, երբ Հանրային հեռուստա խորհրդի կազմը փոխվեց ու
եկավ գլխավորելու այնտեղ մի մարդ, ում հետ ես 10 տարի Sharm Holding-ում աշխատել եմ ու արարել եմ իմ կյանքի լավագույն Հայաստանին նվիրված երգերը, պարոն Ջաղինյանը, երբ եկավ հանրային խորհրդի նախագահ, այնպես ստացվեց, որ հարազատացավ այդ ողջ կառույցը ինձ համար։ Որովհետև ես աշխատել եմ ու սկսել եմ Փարքաստը, սկսել եմ շատ հարազատ ու մայր հեռուստահանգերությունում, բայց ընթացիկ ես որևիցե կերպ չեմ ֆիքսվել այդ ծելեում, ոչ մի կերպ։ Բայց հիմա ինձ շատ կոմֆորտն է, ինձ համար շատ արարչական է այսօր Վահանրայինը ու ինձ հետաքրքիր է աշխատել այնտեղ։ Ոչինչ չունեմ ասելու այն տեղերին, ես համ Շանթում, համ Արմենիայում ունեցել եմ շատ հետաքրքիր ճանապարհ եմ անցել ու այդ ճանապարհը ինձ ճանաչողություն է տվել ընդհանուր հեռուստադաշտի 3 գլխավոր կարելի է ասել, հա, մեծ մագնատների հետ աշխատելու փորձ։ Այդ անցած ճանապարհից կա ինչ-որ մի հատ հատված Ավետ Բարսելյանի կյանքում, որտեղ ուզենայի վերադառնալ։ Կա, անպայման, կա, դա Արամիչի հետ, Հրան Թոխածյանի հետի բարի գիշերներն էին Արմենիայով, որ անում էինք, դա շատ ջերմ տեղ է, որտեղ ես անդադար մտքով այն տեղ եմ, Շանթ հեռուստաընկերությունում միլիոնատերը, որ անդադար սիրտս զարկը հենց այդ տեղել է ու շատ եմ սիրում այդ պրոյեկտը միշտ։ Արմենչիկը ոչինչ չունեմ ասելու, ինքս դիտել եմ, ես ինքս քիչ բաներից եմ, որ դիտել եմ, ինքս չկամ սոց տիրույթում, ինձ համար ոչ թե Արմենչիկի պահվածքն է, ինքը շատ բարի տղա է, բարի եկել է իրա ինչ-որ մի պահ բարեգործություն անի, ինձ համար նախ անհասկանալի է տվյալ շարաշյունը այդ մեր զինվորների այդ օրերին և ընդհանրապես նկարելը, այդ էլ չեմ հասկանում, լավ նկարեցիք, լավ, դրա հրապարակումը ինչի համար է արվում, դա հանուն ինչի խայտարակելու Արմենչիկին մեր զինվորներին, շատ վատ տպավորություն է ինձ համար այդ վիճակը, ու դա ես, հա, ինչ-որ նեգատիվ կամ այդ ամեն ինչի մեջ ինձ, ու ես չեմ մեղադրում, ասում էլի շնորհքդ շատ Արմենչիկ ջան, որ հայ զինվորին թեկուս, հա, ծխախոտ էր, թե չգինեմ դա ինչ էր, բայց այդ վիճակը այս օրերին հատկապես մի փոքր ավելի ուշադիր է պետք լինել տենց բաներ անելիս, որովհետև իսկապես դաշտը այնպիսինն է, որ բաց է ամեն մեկի համար ու այդ գրառումներն էլ, այդ կոմենտներն էլ յուրաքանչյուր արտիստի վրա էլ ազդում է, դեռ ասում եմ Արմենչիկի վաստակավորը դեռ այդ երկիջը նորմալ չի մարսել դեռ մինչև օրս քթից բերեցին, չնայած կարծում եմ, որ ի վերջո երևույթը ինչ է, լավ, տղեկը ստացան իրենց ծխախոտը, եկեք լավով նայեն, չնայած որ երևույթը իմ համար շատ տհաճ էր ու դա Արմենչիկի մեղքը չէ, եւս մեկ անգամ ուզում ասել, տղեն իր համար գնացել է իր փողով իր օգնությունը տալու ու չեմ կարծում, որ ինքը ասել այն դեղից նկարեք ինձ հաստատ, այդ ոնց եմ անում, չգիտեմ, այս օրերին պետք է շատ ուշադիր լինել հայոց զինվոր, բանակ, սահման, տենց բաների հետ կապված բարեգործություն և բանակ, չգիտեմ, օգնություն ու Արցախ սահման, այդ վիճակները այնքան պետք է ֆիլտրել, մինչև ինչ-որ բան ասել, անել կամ ցուցադրել, այդ իմ քաղաքացիական դիրքորոշումն է, այո, ի՞նչ։ Իսկ ելնելով Ավետին Բարսեղյան առաջարկեն նկարել սերիալի սցենար։ Չէ, ցավոք սրան։ Չի եղել, դեռ որ սերիալ։ Այսինքն վախենում են դիմել, որովհետև շատ լավ կստացվի։ Չեմ կարծում, ինձ համար Ձյաննա Գրիգորյանը անունը կրող աղջիկը շատ ուժեղ աղջիկ է, որտեղ A4 ֆորմատի թղթի վրա նա գրում է ու մի ամբողջ հասարակության ֆսիխիկայի վրա ազդում է, նա կարողանում է դաշտը պահել նյարդի վրա, դրա օրինակները շատ են, երևի կան լավ գրողներ կան, դեռ ինձ չի հասել, սերիալ չեմ պատկերացնում, մեծ հաճույքով, մեծ հաճույքով, ինչու՞ չէ, սերիալ։ Իսկ այն ինչ որ հիմա կա դաշտում սերիալային, նույնիսկ լեզվամտածողությունը, խոսքը, ոտն է, ամեն ինչ է, էլի շատ տաղանդավոր են այդ դերասանները, շատ շնորհքով են, շատ համովն են,
բայց չգիտեմ, իմ ընկերներն են, չգիտեմ, Վաչոն ու Արմուշը իմ շատ լավ ընկերներն են, բայց երկուսին էլ ուզեմ խաչեմ, որ տեսնեմ, որովհետև իմ պլիմյաննիկը 5 տարեկան ու 4 տարեկան աղջիկը պլիմյաննիցս խոսում են իրանց լեզվով, ես դու չի գալիս։ Այս շատ շնորհքով եք, չգիտեմ, այդ շնորհքը երևի էտել կանցնի ու կգանք այն դաշտ, որ կստեղծվի ավելի, մի քիչ ավելի, հետո ավելի, հետո ավելի լավ, դինամիկ զարգացումը լավը կլինի, ես երևի թե հիմար լավատեսների ակումբից եմ, ես հավատում եմ, որ լավ կլինի, շատ գեղեցիկ բառ օգտագործեցի, լեզվա մտածողություն, այդ դրան վնասվումը մի անգամից հենց այդ առաջի հերթին ինչ բարի դրական, հա, չգիտեմ, դա լինի Full House, դա լինի Քարե դարդ, ասեմ, բոլոր ընկերներս են, ովքեր աշխատում են այնտեղ ու իրենց շատ սիրում եմ ու հիմա չեմ սիրում խոսելիս չանդրադառնալ կամ ձևական շրջանցեր, անուններով էլ ասում, որտեղ ասում եմ, էլի ընկերներս են, բայց այն ինչ որ իրանք են անում, օրինակ կոնկրետ ես զգում եմ լեզվա մտածողության առումով, ոնց է ազդում ինձ վրա, հաստատ չէ, պստիկների վրա։ Գուցե հենց պետք է տենց այդ երեխեքը խոսան հետագայում, ես չգիտեմ ով է ճիշտ լինելու, ես չգիտեմ, գուցե։ Պետք է զավեշտալի է այդ երեխեքը։ Շատ, այդ ինտոնացիան, որ չգիտեմ իմ շատ սիրել, հա, Վաչոն, որը շշմելու դերասան ինձ համար, այդ ինտոնացիա, որ խոսվա, այդ մտնա երեխեքի մեջ, իրանք էլ են, արդեն իրան մորը, որ մի բանա խնդրում, կարող է այդ ինտոնացիայով ջուր փորձի խնդրել, լավը ավելի շատ է, այդ շնորհքով տղեկը մի օր ու աղջիկը հաստատ գտնելու են ամեն մեկը իրենց ավելի լավ դաշտը։ Ցավոք սրտի, հիմա անունը դրված է կոմերցիա, էս ավաճառվում, էս է անում ու ոչ ոք չի կարող երևի թե բան ասել, չնայած ասողները ասում են, բայց այդ մարդիկ էլ շարունակում են անել այդ ամեն ինչը, ապա բիզիտիլին է սուցետ։ Ինձ համար շատ ավելի հետաքրքիր էր MP3-ի խաղը դերասանի որպես, որովհետև շատ հավանում եմ նրա անձը ու դերասանական միտքը, որ ինքը նաև շատ լուրջ պատրաստում էր, ինքը կարդում էր Չեխովյան դպրոցը, ինքը կարդում էր Ստանիսլավսկի, մինչև այդ դերը ինքը շատ պատասխանատու մոտեցավ դերին, որ երկու տարբեր անտիպոդային դերեր կերտի, որ ասեմ մի ցնցված տպավորված է, դա սուտ կլինի, բայց որ ինքը ճաշակով սիրում նկարահանած գրագետ կոմեդիա է առանց լեզվամտածողությունը խախտելու, դա իհարկե պետք է ասել բրավո տղերքին, ովքեր աշխատել են։ Ախիր կամ ամուսնացին էլ են ձեր։ Հա, ես չեմ նայել, ճիշտ ասած, ՄԿ-ից հրավեր չեմ ստացել։ Ցա թե չի մեծ հաճիկով կգնայ, հրատոյից ստացել եմ։ Ինչ շատ սիրելի ու էլ եմ ասում, ծնդելու ու շշմելու դերասան ՄԿ-ն, ինձ հրավիր ատում չէր ու ակեր չգնաց, ակեղց։ Ես գիտեմ, որ դու հումորով ես վերաբերում դրան, Ավետ Բարսեղյան։ Այդ շրջանը ստեղծվել է Արամ Մպետրիի մեծագույն մասնակցությամբ, այդ շրջանը երբեք չի եղել, դա շատ լավ դեր էր, որը ես կատարեցի, մխրճվեց ու որպես մարդ բոլոր նրանք, ովքեր ինձ գոնե 5 րոպե ճանաչում են, երբեք այդ պիտակը մեծամտության ու աթոռի վրա կանգնելու չեն կարող ասել, ես էպոտաժային գուցե կերպար եմ, ես գուցե կարող եմ նստած միտեղ շատ բարձր ինչ-որ վեհաբարձ բան ասեմ իմ հետ կապված, դա, բայց դա միշտ հումորով, դա միշտ ավելի շատ ձեռառնությունի իր մեջ, քան իրականում կա, Լևոն ջան, ու այդ միֆը, որը Արամը, Մպետրի Արամը այնքան ճիշտ գծագրեց, վիտամինցիներ այնքան ճիշտ խաղացին, որ դաջվեց ցայսօր, չնայած որ ես համարում եմ ինձ շատ ամբիցիոզ ու շատ մեծամիտ ու դա այնպես է, ինչպես կա, ես չգիտեմ դա լավ է թե վատ է, Լևոն ջան, այո, ես ունեմ, դա պաշտպանական իմ տանկի պաշտպանությունն է եղել տարիներ շարունակ, հիմա գնալով իհարկե այդ ամեն ինչը էլ պետք չի գալիս, այդ զրահը քեզ դա երազանք, շատ լավ բան ես ասում, անհասանելի, անհասանելի, հենց շատ ճիշտ օրինակ բերեցիր, որովհետև հենց տիեզերքի հետ կապված բանը ու միշտ այն ֆիլմերը են, գրականությունը, որը ես կարդում եմ, միշտ ալտեր իրականության մասին են գրականությունը, որը ստիպում է քեզ ձեռք բերել ինչ-որ մի եղած գիտելիքի ալտերնատիվ, այլընտրանքային տարբերակը, այդ կապակցությամբ ես կուզեի հայտնվել մի իրականության մեջ, որտեղ չգիտեմ
թխված կաբելի թե ուրիշ ձև է, ուրիշ համ է մարդկային գիտակցությունն ու շփման կոմունիկացիան, ուրիշ ձև է, դա խոսք չի կամ չգիտեմ, լրրությունը կամ այլ, այսինքն գիտաֆանտաստիկ իրականության մեջ հայտնվել ու այնտեղ որևիցե ժամանակ մնալ, դա այդ երազանքներից է, իմ 5-րդ էլեմենտ գտնելու, 6-րդ, չգիտեմ, 7-րդ զգայարանի հետ կապը, այդ տենց բաները շատ հետաքրքրում են ինձ, տեսնել, դիտել, հայտնվել այդ իրականության մեջ։ Իսկ ճակերտավորությունը ինձ երազանք, որը որ պետք է իրականացվի, այսինքն նպատակ։ Նպատակ։ Նպատակ ընտանիքի հետ կապված, Լևոն ջան, բալիկի ծնունդ ու այդ դրա հետ կապված ամեն ինչ, ընտանիքի մասին չեմ սիրում խոսել, ճիշտ ասած, անձնականը, հա, բայց հա, սպասվում է, Աստված, Աստված, հա, որ Կասկադով ապրես, բացառիկ ժուրնալիստներից ես, ով պատրաստված է գալիս գործ, Կասկադով շատ եմ սիրում, չգիտեմ, այդ երազանքը, որ ես իմ երեխու հետ պետք է քայլեմ, այդ հրաշք բանը, դրան շատ եմ սպասում ու դա էլ այդ նպատակներից է, որը այդպես գիտաֆանտաստիկ ժանրից, չի չնայած իմ կյանքում դա գիտաֆանտաստիկա էր, որ ես մի օր կհասնեմ, հետ չէր կունենամ, պրինցիպի դառնում է դա գիտաֆանտաստիկ ժանրը։ Մերսի ավելի շատ ալցում եմ ջան, ես մի ապել բան հիշեցի կողոսկերից, որ ասեցի օդում ներվ կա, համապիտանի կայունարար, գիտես որ ստեդիկա, համապիտանի կայունա, ստեդիկամ, համապիտանի կայունարար, էդի պաշտոնա օն, հրաշկա էդ ճառը, համապիտանի էդ բանա, օմբուդսմենի պես բանա, համապիտանի կայունարարն է էդ մարդը գալիս է, ԵՏՄ-ից համապիտանի, ԵՏՄ-ից համապիտանի կայունարար, ընտիր բառը, լավ, ապրես, այսօր երկու հատ որոջոջոջ, ընտիր, որոջոջոջ, շատ ճիշտ բառ է։